Ռուսաստանի Դաշնությունում հայերի նկատմամբ ցուցաբերվող խտրական վերաբերմունքի մասին է ահազանգում Գյումրու բնակչուհի Արմինե Մարտիրոսյանը, ում որդին Մամիկոն Մարտիրոսյանը 2015 թվականի փետրվար ամսից պայմանագրային հիմունքներով աշխատում է Մոսկվայի խոշոր առևտրի կենտրոններից մեկում։ Ըստ տիկնոջ պատմածի, որդին այս տարվա օգոստոսի 23-ին օգտվելով իրեն հատկացված 7 ռոպեանոց ընդմիջման հնարավորությունից աշխատավայրին մոտ գտնվող ինքնասպասարկման կետից արագ գնումներ կատարելուց հետո դրամարկղի մոտ հայտնաբերվել բերում է թանկարժեք բջջային հեռախոս, կարծելով, թե այն իրենն է, վերցնում է ու արագ հեռանում և ճանապարհին միայն հասկանում, որ դա իրենը չէ, և քանի որ ժամանակ չի ունենում, այն հետ չի բերում և մոտ մեկ շաբաթ հեռախոսը պահում է իր մոտ։ Հեռախոսը մնում է մի քանի օր այդպես պահեստում, իր աշխատավայրում, այսինքն պահեստում դնում է իր ուսապարգի մեջ, որպեսզի տերը հայտնվի տան։ Դեպքի տեսագրությունն այժմ առկա է, որտեղ հստակ երևում է, որ տղան հեռախոսը վերցնում է դրամարկղի մոտից։ Դեպքից օրեր անց աշխատավայրից տղային տեղեկացնում են, որ հեռախոսի տերը հայտնվել է։ Քաղաքացիական հագուստով երկու անձինք, որոնք եկել են քնիչների, այդ օպերներ են եղել, նրան տանում են քնչական բաժանմունք առանց վերցնելու հեռախոսը, իրենց չի դա կշկրում հեռախոսը, տանում են քնչական բաժանմունք, այնտեղ արդեն հոտվածը դրված է լինում քրեական քրեական օրենսգրքի 158-2 որը կրաժա է։ Արդյունքում Մամիկոնը կալանավորվում է երկամսյա ժամկետով, ըստ Գյումրու բնակչուհու, հետագայում գործի նյութերին ծանոթանալուց հետո պարզվել է, որ հեռախոսի տերը իր ցուցմունքում գրել է, որ հեռախոսը ոչ թե կորցրել է, այլ հանել են իր պայուսակից։ Ցուցմունքը կազմել են արագ տղաս, ինչ որ ասում է, ես դեպրեսիայի մեջ եմ եղել, ադվակատին ասել, ես չեմ կարողացել կաշտալ, թե ինչ է կատարվում, ստորագրել է և այսինքն այնտեղ գրված, որ վերցրել են պայուսակից, ինքը չի հասկացել, ինչ է կատարվում, այդպես ու կալանավորեցին տղայիս երկամսյա ժամկետով, այսինքն լսում են արել դատական ու երկամսյա ժամկետով կալանավորեցին, ու մենք այլևս լուր չունենք իմ տղայից։ Փաստաբանի միջնորդությունը խափանման միջոցը փոխել և տղային ստորագրության բաց թողնելու մասին մերժվել է, ըստ Տիկին Արմինեի անհիմն պատճառաբանությամբ, ինչը նա որակում է որպես ազգային խտրականություն։ Քնիչները դա պատճառաբանել են հետևյալ կերպ. ինքը հայ է, չունի մշտական քաղաքացիություն չունի, և մենք չենք կարող իրեն խափանման միջոց կալանքը փոխել։ Դա արել են նրա համար, որ ինքը Հայաստանի քաղաքացի կարող է փախնի Հայաստան։ Դիմել են դեսպանատուն, քնիչը և իմ հարազատը, մեր Հայաստանի դեսպանատուն ՌԴ-ում, ասել են ձեր քաղաքացու նկատմամբ սխալ հետաքննություն են տանում, և դեսպանատունը փաստացի անգործություն է դրսևորել։ Հիմա Տիկին Արմինեն պատրաստվում է դիմել Հայաստանի արդարադատության և արտաքին գործերի նախարարություններ, որպեսզի վերջիններս իրենց ուշադրության կենտրոնում պահեն նման հարցերը։ Արտգործ նախարարին, որ դեսպանատունը այնտեղ բացարձակ անգործ է, և մեր փաստաբանն ասում է, դեսպանատան ներկայացուցիչը կարող է նույնիսկ գնալ քնչական մեկուսարան և տեսնի, թե ինչպիսի պայմաններում են պահում իրենց քաղաքացուն, դա երբևէ չի արվել։ Եվ ազգային խտրականության համար ես դիմում եմ արտարադատության նախարարությանը, որպիսի այստեղ հայ լինելը, անընդհատ քնիչները, անընդհատ իրենք բարձրաձայնում են հայ լինելը, չունենալ, որ չունի այնտեղ մշտական գրանցում։ Մամիկոն Մարտիրոսյանի կալանավորման երկամսյա ժամկետը Մոսկվայում հոկտեմբերի 24-ին երկարացվել է ևս 19 օրով, իսկ նոյեմբերի 15-ին արդեն պարզ կլինի, թե ռուսական դատարանը հայ երիտասարդի նկատմամբ ինչպիսի որոշում կկայացնի։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։